Վեհափառ Տերը պետք է ամեն գնով պաշտպանի հայ առաքելական եկեղեցին եւ տեղիք չտա որևէ ոտնձգության, որևէ շանտաժի, որովհետեւ պետք է հասկանանք, որ սա թշնամական ծրագիր է մեր եկեղեցու դեմ։ Այո, մենք եկեղեցին պաշտպանելու խնդիր ունենք, բայց ասել եմ եւ կրկնում եմ, շատ կարեւոր է այստեղ Էջմիածնի դիրքորոշումը, քայլերը եւ գործողությունները։ Մենք մեր քայլերում, գործողություններում որոշակի զսպվածություն ցուցաբերում ենք ու նաեւ զգուշություն զուտ այն պատճառով, որ չփորձեն հարցերը ամբողջությամբ քաղաքականացնել եւ սա չվերածվի ընդդիմություն իշխանություն կոնֆլիկտի։ Ի դեպ, այդ միտումը կա, այո, նաև ձեզ մեղադրում են, որ եկեղեցին դա իրենք փորձում են դարձնել իշխանության ու ընդդիմության կոնֆլիկտ, բայց դա իրականում շատ գոյաբանական եւ ազգային ինքնության դեմ կռիվ է, այստեղ իշխանության ընդդիմության հարց չի, սա Հայաստանի թշնամիների ու հայ մարդկանց կռիվ է։